Շնորհակալ եմ։ Ես որպես հարց հնչեցնում եմ կամ հարց գցիկ առաջարկ որպես հնչեցնում եմ հետևյալը. ինչու չնախաձեռնենք այս օրակարգում կամ որևէ արտահերթ կարգով չնախաձեռնենք քննարկում Հայաստանի Հանրապետության կողմից Միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդին տեղի ունեցող իրադարձությունները ներկայացնելու համար, ինչու չդիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին ադրբեջանական, ֆաշիստական ադրբեջանական դոսիեն վերհանելու հարցը քննարկման առարկա դարձնելու համար, որպեսզի միավորված ազգերը վերջապես միահամուռ քննարկեն պարզ աշխարհի համար ցուցադրելի կերպով ադրբեջանական զինվորի կողմից հայ երեխայի ոչնչացումը եւ մեծահասակ խաղաղ բնակիչների ականջ կտրելն ու նրանց սպանելը։ Ես սա հնչեցնում եմ, կրկնում եմ որպես հարց գից առաջարկ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Ուրիխանյան։ Ես բարձր եմ գնահատում ձեր հայրենասիրական պահվածքը, բայց եւս մեկ անգամ պետք է շեշտեմ, որ մենք երկու օրվա ընթացքում աշխատել ենք բոլոր խմբակցությունների հետ։ Միգուցե դուք ուշադիր չեք եղել այս հայտարարությանը, հայտարարության մեջ կոչ կա միջազգային հանրությանը եւ միջազգային կազմակերպություններին։ Եվ միջազգային կազմակերպությունների մեջ մտնում է նաեւ Միացյալ Ազգերի կազմակերպությունը։ Այս պահին մենք ընտրել ենք այս ֆորմատը, այս ձևաչափը, եթե անհրաժեշտություն լինի, խնդիր չեմ տեսնում, կարող ենք քննարկել։ Բայց այս պահին բոլոր խմբակցությունների հետ եկել ենք նման միասնական առաջարկի եւ միասնական որոշման։